Պարքորը որդում Սուրբ Հոգուն, ամեն։ Ինչ որ նախապատրաստել էի այսօրվա խարոզի համար, երկու աղոթողները, Սիրանուշնու և Մայրամը արդեն ասեցին, բայց երկու-երեք վկաների վերանով ամեն բան թող հաստատվի, ուրեմն խոսենք այսօր, սկզբից կարդալով եկեղեցու այսօրվա նյութը, առաջին Տիմոթեոս, երկրորդ գլխից. Պողոս առաքյալի թուղթը Տիմոթեոսին, առաջի թուղթը երկրորդ գլխից, Պարքորը որդում Սուրբ Հոգուն, ամեն։ Ուստի աղաչում եմ ամեն բանից առաջ աղերսանք, աղոտք, բարեխոսություն և գողություն մատուցել բոլոր մարդկանց համար, հատկապես թագավորների և բոլոր նրանց, որ իշխանության մեջ են, որպեսզի խաղաղ ու հանգիստ կյանք վարենք աստվածպաշտությամբ և անկեղծությամբ, քանի որ սա է բարին ու ընդունելի մեր փրկիչ Աստծո առջև, ով կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն և ճշմարտության ճանաչմանը հասնեն, քանզի մեկ Աստված կա և մեկ միշնորդ Աստծո և մարդկանց միջև, Քրիստոս Հիսուս մարդը, ով իր անձը որպես փրկագին տվեց բոլորի համար ժամանակին վկայվելու, որի համար ես քարոզիչ և առաքյալ կարգվեցի, ճշմարիտ եմ ասում Քրիստոսով և չեմ ստում, և հեթանոսների վարդապետ հավատով ու ճշմարտությամբ։ Ուստի կամենում եմ, որ մարդիկ ամենուրեք աղոթեն Սուրբ ձեռքեր վերբարձրացնելով, առանց բարկության և երկմտանքի, նույն ձևով կանայք նույնպես վայելու չակուստներով, ամոթխածությամբ և պարկեշտությամբ իրենց զարդարեն, ոչ թե հյուսված մազերով, ոսկով, մարգարիտներով կամ թանկագին հանդերձներով, այլ բարի գործերով, ինչպես վայել է աստվածպաշտության դավանող կանանց։ Տեսնում ենք, որ Պողոս առաքյալը օրդորում է աղոթել թե տղամարդկանց, թե կանանց, բայց այստեղ ինքը կարևորում է աղոթքը, կարևորում է, որպեսզի այս աղոթողները սուրբ կյանք ապրող լինեն, նոր աղոթեն։ Մենք երեք երիտասարդաց տենց հավաքի ժամանակ ընթերցում էինք Ելից գիրքը, այն հատվածը, որ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսից դուրս եկավ, հասավ Սինանապատը, և Տեր Աստվածը պետք է հանդիպեր իրենց լեռանգլխին, և Մովսեսին ասեց ժողովրդին իջի և ժողովրդին հարցրու, և ասա, եթե դուք ուզում եք ես ձեր հետ ուխտ կապեմ, եթե դուք ուզում եք իմ սեփական ժողովուրդը լինեք, պետք է մի քանի բան անեք, մի քանի պայմաններ տվեց Տեր Աստվածը, ասես նախ իմ խոսքը պետք է լսեք և կատարեք, և իմ ուխտերը պետք է պահեք, և այդ ժամանակ, երբ որ դուք ինձ լսեք, իմ պատվիրանների ուխտերը պահեք, իմ խոսքը պահեք, դուք իմ համար կլինեք սեփական ժողովուրդ, թագավորական ազգ, քահանայություն, թագավորական քահանայություն, կլինեք որպես գանձ ազգերի մեջ, որպես գանձ ինձ համար։ Եվ մենք այսպես խոսում էինք, և ասում էր, որ այդ միշնորդը Մովսեսն էր, որ պետք է այդ ժողովրդի խոսքերը հասցներ Աստծուն, Աստծո խոսքերը հասցներ ժողովրդին, և տեսնում ենք, որ Մովսեսը ասում է Աստծո անունից, ասում է ժողովրդին, որ մաքրվեք, սրբվեք, ձեր հանդերձները լվացեք, այսպես մաքուր եղեք, որովհետև Աստված պետք է հայտնվի ձեր մեջ։ Հիմա մենք մեկ ամիսը այս հունիսին աղոթք ենք անում մեր երկրի համար, խաղաղության համար, հաստատուն խաղաղության համար, և մենք հավաքվում ենք, ամեն մեկս մեկ ժամ վերցրել ենք, որպեսի 24 ժամի աղոթք բարձրանա Տեր Աստծուն, նաև հավաքվում ենք ուրբաթօրերը, նաև հավաքվում ենք ամեն մեկս մեր տեղերում, որտեղ ուրեմն մենք խմբեր ունենք, որպեսի աղոթենք, և այս աղոթքը, աղոթքը շատ կարևոր է, որովհետև տեսնում ենք, որ ինչպես Մորիս եղբայրը ասեց, ինչպես մնացածները ասեցին, իրոք տարբեր կողմերից այս ձայներն ենք լսում, որ պետք է աղոթենք, պետք է աղոթենք։ Ես նայում եմ հեռուստացույցը, նայում եմ քաղաքական գործիչների խոսքերին, բաներին, կարծես այսպես անհուսությունը ավելի է շատանում, կամ լուրջ մարդիկ չկան դրանց մեջ, կամ էլ որոշ ողջախոհ մարդիկ կան, բայց չգիտեմ, շուտ բաներ են խոսում, բայց մենք որպես հոգևոր մարդիկ հասկանում ենք, որ հայրենասիրական ճառերով կամ ճիշտ ճիշտ բաներ խոսալով ոչինչ չի փոխվի, ոչինչ չի փոխվի,
Եթե ես էլ հիմա այստեղ ճիշտ բաներ խոսեմ, բայց ես ինքս այդ իմ խոսածը չանեմ, դուք էլ չանեք, չորոշեք փոխվել, էլի ոչինչ չի փոխվում։ Խոսքերը ոչինչ չեն փոխվում եւ բարձրագորգոր բառերը, այսպես օչերը եւ այլն էլի ոչինչ չեն փոխվում։ Դրանք իշխոր ժամանակավոր, այսպես թույլ բաներ, ոգևորիչ բաներ են, բայց տեսնում ենք, որ կան ուրեմն ուժեր, կան զորություններ, որոնց դեմ ուժապետ եւ զորությունապետ։ Հիմա ի՞նչ ուշ կա, երբ որ ես ինչ որ մեկը այն մյուսը հավաքվում ենք եւ աղոթք ենք անում, հավաքվում ենք միասին, ի՞նչն է մեր ուժը եւ ինչո՞ւ մենք կարող ենք դեմ կանգնել այս ուժերին, այս զորություններին, որոնք ուրեմն դեմ են կանգնում Քրիստոսի եկեղեցին։ Մեր մեջ ոչ մի ուժ չկա, ոչ մի զորություններ չկա, բայց եթե մենք հավաքվում ենք եւ հավատում ենք, որ Քրիստոսը մեր մեջ է, ահա սա է մեր զորությունը, սա է մեր ուժը, սա է մեր պատասխանը, մեր հակադրությունը չարի ուժերի եւ աշխարհի տարբեր տեսակի ուրեմն գաղափարների։ Դրա համար Պողոս առաքելը ասում է, աղաչում եմ ամեն բանից առաջ աղերսանք, աղոթք, բարեխոսություն եւ գողություն մատուցել բոլոր մարդկանց համար, հատկապես թագավորների եւ բոլոր նրանց, որ իշխանության մեջ են, որպեսզի խաղաղ ու հանդարտ կյանք վարենք Աստված պաշտությամբ եւ անկեղծությամբ։ Տեսեք, ասում է խաղաղություն լինի, հանդարտություն լինի, որպեսզի մենք կարողանանք Աստված պաշտությամբ կյանքը վարենք։ Դրա համար, երբ որ մենք աղոթում ենք խաղաղության համար, աղոթում ենք հաստատուն խաղաղության համար, սա Աստծո կամքով է։ Սուրբ Գիրքը հաստատում ասա Սուրբ Պողոս առաքյալի բերանով։ Թագավորների իշխանություն ունեցողների համար։ Սրա մասին դեռ կխոսենք, բայց անցնենք առաջ։ Քանի որ սա է բարի ու ընդունելի մեր փրկիչ Աստծո առջև, ով կամենում որ բոլոր մարդիկ փրկվեն եւ ճշմարտության ճանաչելուն հասնեն։ Տեր Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ փրկվեն, բոլոր, նույնիսկ այն մարդը, որ դու չես սիրում, Աստված ուզում է, որ ինքը փրկվի։ Բոլոր մարդիկ Աստված ուզում է, որ փրկվեն եւ հասնեն Աստված ճանաչության։ Քանզի մեկ Աստված կա եւ մեկ միշտորդ Աստծո եւ մարդկանց միջեւ Քրիստոս Հիսուս մարդը։ Այս Քրիստոս Հիսուսով էր, որ Պողոս առաքյալը ասում է, որ ես կամենում եմ, որից հետո շարունակում է, որպեսզի մարդիկ սուրբ ձեռքեր բարձրացնեն, կանայք սուրբ կյանքով պաշտեն Աստծուն եւ այլն, որովհետեւ այս միշտորդն էր, որ սրբությունն է պարգևում եւ սրբությունն է բաժանում իր ժողովրդին։ Եվ այս գանձն է, որ մենք ունենք մեր մեջ, ինչպես Տեր Աստվածը Դանիել առաջ Մովսեսի միջոցով ասում էր, որ դուք իմ համար գանձ կլինեք, ժողովրդների մեջ գանձ կլինեք, քահանայություն, քահանայական թագավորություն կլինեք, եւ մենք տեսնում ենք, որ այս գանձը Քրիստոս Հիսուսն ինքն է, որ մարդիկ պահեցին իրենց մեջ, եւ տեսնում ենք, որ առաջին օրերը առաքյալները այս գանձը իրենց մեջ ունեին, մարդիկ նայում էին առաքյալներին, ի՞նչ աշխատում գանձ, մարդիկ գանձի հետևից են, չէ՞, ինչ որ հարստության հետևից են գնում, այսինքն եթե մարդը ինչ որ հարստություն ունի, բղինձ է ենթադրենք, ոսկի է տեսնում, բղինձը գցում է, ոսկին է վերցնում, որտեղ շատ ավելի մեծ հարստություն է։ Հիմա այնպիսի մի հատ հարստություն, այնպիսի մի հատ գանձ է մեզ պետ, որ մարդիկ տեսնելով այդ գանձը արհամարեն ամեն ինչ։ Ոնց որ այս խոսքերի հեղինակ Պողոս առաքյալը արհամարեց իր հրեական ցակում, արհամարեց իր փարիսեցիությունը, արհամարեց իր հռոմի քաղաքացիությունը, արհամարեց իր իմաստությունը, ամեն ինչ ասում է, ահ համարեցի, ահ զիբի, այսինքն այդ աստիճանի առավել, ինչի համար Քրիստոսին գտնելու համար։ Ընես մի հատ գանձեր գտել, ընես մի հատ գանձեր տեսել այդ առաքյալների մեջ, այդ աշակերտների մեջ, որ ամեն բան առամարեց։ Եթե մեր մեջ այս գանձը կա, ահա այս խոսքը կկատարվի, ամեն մարդ Աստված ուզում է, որ փրկվի, ամեն մարդ, որ մեզ տեսնի, ընես մի հատ գանձ պետք է տեսնի, որ ինքը իր իմացած գանձերը մի կողմ թողի։ Իսկ եթե մեր մեջ այդ գանձը չկա, այ մարդիկ մեզ տեսնելով ի՞նչ պետք է տեսնեն։ Մարդիկ տեսնում են, եթե չեն տեսնում մեր մեջ Քրիստոսին, չեն տեսնում այդ գանձը, չեն տեսնում, որ մենք ապրում ենք հավիտենականության համար, ոչ թե այս կյանքի համար, այլ իրանք այս կյանքի համար ապրում են, մեզնից ավելի խելացի են, ավելի իմաստուն են, եւ այդ գանձերը ավելի ճիշտ ձևով են դիզում այս աշխարհի համար, այս կարճ ժամանակի համար, քան ստե մենք ենք։ Այսինքն մեր մեջ պետք է լինի այդ հավիտենականության գանձը, Տեր Հիսուս Քրիստոսը, որ մարդիկ տեսնեն եւ ուրեմն գանձը։ Իսկ սա լինում է միայն սրբությունով, սուրբ կյանք վարելով, առանց սրբության ոչ մեկ չի տեսնի Աստծուն, ասում է մեզ Սուրբ Գիրքը։ Այսինքն կարևոր է մեր աղոթքը, բայց կարևորը թե ինչպես մենք, որպես ինչպիսինք ենք մենք, որպես ինչպիսի մարդ ենք մենք կանգնած աղոթում, Աստծո առաջ կանգնում եկած աղոթում, սա այլի կարևոր է, ավելի կարևոր է, որովհետև Աստված
Ուզում եմ որ մենք մաքրվենք, ասում եմ եւ եթե ձեր ես ձեր մեջ եմ հայտնվելու, բայց դուք մաքրվեք, ձեր հակոսները լվացեք, ձեզ լվացեք, սա խորհուրդ է, որ մենք պետքա լվանանք մեզ, մաքրենք մեզ, սրբենք մեզ, որպեսզի Աստված գա եւ մեր մեջ հայտնվի։ Իսկ եթե Աստված մեր մեջ չհայտնվի, իշքան ուզում եք խոսենք, սա շատախոսություն կլինի, ուզում եք 1 ժամ աղոթեք, ուզում եք 10 ժամ աղոթեք, ոչինչ չի փոխվել, եթե մենք սուրբ չենք, եթե մենք չենք ձգտում սրբության։ Եվ Հիսուսը մտավ տաճար, որտեղ ինչ որ բաներ կար, Հիսուսը գոնում ծնվեց, Հիսուսը միշտ մտնում է այդպես կեղտոտ վայրեր կամ վայրեր տաճար, որը առևտրի կենտրոնի էր վերածված, Հիսուսը մտնում է, բայց այնտեղ չի մնում, ինքը պետք է մաքրի, թե տաճարը մաքրես, թե իր ներկայությամբ պիտի, եթե Հիսուսը մտնի մեր մեջ, մեր սրտերի մեջ, եւ մենք չթողենք, թույլ չտանք, որ Հիսուսը մաքրի մեզ, Հիսուսը թողելու է հեռանը։ Եվ մեր շարական գրողը ասում է, որ որպես ոսկի հրով մաքրվեցան Սուրբ Հոգու հետ գալստյան օրը, չէ՞, ինչպես ոսկին դնում են կրակի մեջ, եւ կրակը այսպես բացի ոսկուց ամեն ինչ առանձնացնում է, հալեցնում է եւ այլն, եւ ոսկին մաքրվում է, դառնում է իսկական ոսկի, ահա այս գանձը, որ մենք ունենք մեր մեջ, պետք է կրով թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեզ մաքրի, ինչպես հրով մաքրեց առաքյալներին, մենք պետք է թույլ տանք, եւ Աստված հարցնում է, ասում է, համաձայն եք իմ ժողովրդին եք, համաձայն եք, որ ես ձեր Աստվածը լինեմ։ Իրենք ասում են, այո, այո, համաձայն ենք Մովսեսին, ինչ որ ասես, կանենք։ Եվ այդ ժամանակ Տեր Աստվածը, երբ որ համաձայնությունը ստանում է ժողովրդի, տալիս է իր խոսքը, տալիս է 10 պատվիրանները եւ մնացած խոսքերը, որ հիմա այս խոսքը խոսալուց առաջ Տեր Աստվածը հարցնում է քեզ, համաձայն ես արդյոք, ինչ որ ասեմ կանես, համաձայն ես, որ դու իմ ժողովուրդը լինես։ Եթե այո, Աստված խոսելու է քեզ հետ, եթե ոչ, սրանք թեկուզ Աստծո խոսքերն են, բայց ձեր համար, քո համար, եթե դու չես համաձայնվում Աստծո խոսքը ընդունել, չես համաձայնվում Աստծո ժողովուրդը լինել, չես համաձայնվում այդ գանձը, Հիսուս Քրիստոսը, այդ միջնորդը Աստծո եւ մարդկանց միջեւ ամենամեծ գանձը լինի քո համար, այս խոսքերը դատարկ խոսքեր են։ Ես ուզում եմ կարդամ, այո, եւ մինչեւ կարդալը Եսայի մարգարեությունից մեկ բան եմ ուզում ասեմ։ Այս բանի մեջ շատ կարևորվում է Քրիստոսի ներկայությունը մեր մեջ, եւ մենք որպես առաքելական գոնե, որպես առաքելական եկեղեցի այս բանը շատ լավ ենք հասկանում, եւ շատ անգամ մեզ խոսում է, սա որնա Քրիստոսի եկեղեցու սիրտը, որնա եկեղեցու սիրտը հիմա, սա Սուրբ Հաղորդությունն է, Քրիստոսը, որ հայտնվում է մարմինն ու արյունը, հայտնվում է այսպես մեր մեջ։ Եվ հին եկեղեցին, երբ որ հավաքվում էին, բոլորը ամեն ինչ հասարակական էր, ոչ մեկը անձնական ոչինչ չուներ, չէ՞, եւ իրանց միակ նպատակը Քրիստոսին ծառայելն էր, մարդկությունը, այսպես մարդիկ հազարավորներով, հարյուրավորներով միանում էին եկեղեցում։ Հետո ժամանակը անցավ, այսպես հավատը մի քիչ թուլացավ, առաքյալների ժամանակները անցավ, եւ եկեղեցին տեսնելով, որ թուլանում է այս հավատը, մարդիկ ավելի այսպես էգոիստ են, ավելի անձնասեր են, քան թե աստվածասեր են, այս Սուրբ Հաղորդության խորհուրդը շատ մեծ բան արեց, առաջվա եկեղեցին, նախնի եկեղեցին ամեն օր հաղորդություն է տվել իր հավատացյալներին, եւ Բարսախ կեսարացին մեկտեղ գրում է, որ նույնիսկ այն պայմաններում, որտեղ քահանա չկար, հոգևորական չկար, եկեղեցին թույլատրում էր հասարակ հավատացյալներին, որ իրանք իրանց հաղորդություն տային, ասում է, այսպես եկեղեցին այս պրակտիկան ունեցել է եւ թույլ է տվել։ Ես հետո, որ աղանդավորները շատացան բանին, այս բանը դադարացրեց եկեղեցին, եւ որոշ մարդիկ դուրս եկան եւ ասում էին, որ մենք արժանի չենք հաղորդության, պետքա տարին մեկ հաղորդություն վերցնենք, եւ Սուրբ Ամբրոսիոսը, Միլանի եպիսկոպոսը ասում էր, գիտեք ինչ, եթե դու ամեն օր արժանի չես հաղորդության, տարին մեկ անգամ էլ արժանի չես լինի։ Մենք ամեն օր պետք է արժան, մենք, այսինքն սրբության ձգտում պետք է լինի, ամեն օր մենք պետք է այդ հոգևոր կյանքը ապրենք։ Եթե մենք ամեն օր առհամարում ենք, տարին մեկ անգամ էլ չենք կարող ուրեմն Քրիստոսին բաց։ Այսինքն շատ կարևոր է այս հաղորդությունը եւ մեր սրբության, մեր սրբությունը զարգացնելու այդ գանձը, Քրիստոսը մեր մեջ ուրեմն աճեցնելու ամենամեծ, ամենագլխավոր բանը հաղորդությունն է, որ ամեն կիրակի գոնե եւ սրբերի տոներին, մեր տոներին, մեր եկեղեցին առաջարկում է, ուրեմն մի զլացեք, գնացեք եւ հաղորդություն ստացեք։ Իսկ եթե հիվանդություն կա, նեղություն կա, չեք կարողանում գնալ, Աստծո Սուրբ Խոսքն էլ եկեղեցու հայրերը ասում են, որ
եթե հնարավոր չի հաղորդություն ոչ մի ձևի Աստծո Սուրբ Խոսքը կարող է որպես հաղորդություն լինել, որտեվ ի վերջո Աստծո Խոսքն է Հիսուս Քրիստոսը։ Մարմնով հայտնված թե գրով հայտնված սա Աստծո Խոսքն է, որ մտնում է մեր մեջ եւ սկսում է մեր մեջ ուրեմն աճել եւ սկսում է մեր մենք նմանվել, որ սկսում ենք մենք նմանվել Քրիստոսին, այսինքն Աստծուն։ Ահա կարդալով հաջորդ հատվածը, որ Տեր Աստվածը, երբ որ աղոթքի անում եւ կարդացի, սրտիս հետ խոսեց, կուզեմ կիսվենք միասին։ Տերը նորից խոսեց ինձ հետ ասելով. Սա Եսայի մարգարեության 8-րդ գլուխն է։ Եվ Տերը նորից խոսեց ինձ հետ ասելով. Քանի որ այս ժողովուրդը արհամարում է Սիլովայի հանդարտությունները, հանդարտ ջրերը եւ ուրախանում Ռասինով եւ Ռովմելայի որդիով, ուստի ահա Տերը նրանց վրա կբերի գետի զորավոր եւ աղատ ջրերը, այսինքն Ասորեստանի թագավորին ու նրա ամբողջ փառքը, նա կբարձրանա իր բոլոր գունների եւ կհորդի իր ափերից եւ կհորդի Հուդայի միջից, հեղեղներով կանցնի, մինչեւ պարանոցը կհասնի ու նրա թևերի տարածությունը քո երկրի լայնությունը կլցնի, ով Էմանուել։ Միմյանց հետ գործակցեցեք, ով ժողովուրդներ, բայց ճարտուփշուր պիտի լինեք։ Ընկնդրեցեք, ով հեռավոր երկրներ, պատրաստվեցեք, բայց պիտի ճարտուփշուր լինեք։ Պատրաստվեցեք, բայց պիտի ճարտուփշուր լինեք։ Միմյանց հետ խորհրդակցեք, սակայն պիտի խափանվի։ Խոսք ասացեք, բայց չպիտի հաստատվի, որովհետև Աստված մեզ հետ է։ Քանի որ այսպես ասաց իս Տերը, իր ձեռքի զորությամբ եւ ինձ հրամայեց չգնալ եւ այս ժողովրդի ճանապարհը ասելով. «Դաշնություն մի անվանեք այն, ինչ այս ժողովրդը դաշնություն է անվանում»։ Ոչ էլ նրա երկյուղից սարսափեք ու զարհուրեցեք։ Զորաց տիրոջը իրեն միայն սուրբ համարեք, եւ թող նա լինի ձեր երկյուղն ու ձեր զարհուրանքը։ Եվ նա ձեր սրբարան պիտի լինի, իսկ Իսրայելի երկու տների համար գայթակղության քար եւ գլորման վեր, թակարդ ու որոգայթ Երուսաղեմի բնակիչների համար։ Եվ նրանցից շատերը կսայթաքեն ու կընկնեն եւ կփշրվեն, որոգայթը կընկնեն ու կբռնվեն։ Կապիր վկայությունը, կնքիր օրենքը իմ աշակերտների մեջ, իսկ ես տիրոջն եմ սպասելու, որ ծածկել է իր երեսը Հակոբի տնից, իմ հույսը նրա վրա է։ Ահա ես ու այն զավակները, որոնք Տերը ինձ տվեց, որպեսի Սիոն լեռան վրա բնակվող զորաց տիրոջ կողմից Իսրայելին նշաններ եւ նախազգուշացումներ լինենք։ Եվ երբ ձեզ ասեն, հարցրեցեք մեռելա հարցուկներին ու վհուկներին, որ շրշնջում ու քրտմնջում են, միթե ժողովուրդը իր Աստծուն չպետք է հարցնի, կենթանիների համար մեռելներին պիտի դիմվի, օրենքն ու վկայությունները դիմեցեք, եթե նրանք չխոսեն այս խոսքի համաձայն, պատճառն այն է, որ նրանք լույս չունեն։ Մի հետաքրքիր իրավիճակ էր Եսայի մարգարեի օրերը, ճիշտ ոնց որ այսօրվա մեր երկրի իրավիճակը լիներ։ Ժողովուրդը ուներ ճշմարտությունը, ահա տեսեք, եւ ժողովուրդը ուներ դժվարություն եւ հզոր պետություններ իրանց կողքերը։ Եվ ինչ են ասում ժողովուրդը, ասում էր գնանք այս պետությանը, այն պետությանը ապավինենք, Ասորեստանին, Եգիպտոսին, այդ ժամանակվա հզոր երկրներն էին, որ հիմա չկան, բայց այն ժամանակ շատ հզոր էին։ Եվ Իսրայելի ժողովուրդը ասում էր գնանք այս կայսրությանը, ասենք ասորիներին ապավինենք, այն մեկին ապավինենք։ Եվ Եսայի մարգարեն, ավելի ճիշտ Տեր Աստվածը Եսայի մարգարեի բերանով ասում է, այս ժողովուրդը արհամարում է Սիլովայի հանդարտ ջրերը եւ ուրախանում է Ռասինով ու Ռևմելայի որդիով, այսինքն այդ ասորեստանցիներով բանով ուրախանում, իրանց արժեքները, իրանց զորությունը իրանք կապում են սրանով, արհամարում են Սիլովայի ուրեմն այդ հանդարտ ջրերը։ Այս ջրերը պարզվեց գալիս էին Սիոն լեռից, հենց Դավթի սարքած այդ ապարանքից, թագավորական տնի տակից, եւ լսվում էին այդ Սիլովամի ավազանը, եւ այսպես կարծես Տեր Աստված ուզում ասի Դավթի սերունդին, Դավթի այս թագավորությունը, որ Աստված էր դրել, ուրեմն դուք արհամարում եք եւ ուրիշ թագավորներ եք փնտրում։ Ինչքան նման է, չէ՞, մեր երկրին։ Մենք էլ չէ՞ մտածում ենք, ասում ենք Ռուսաստանին ապավինենք, լավ կլինի, Ամերիկային ապավինենք, լավ կլինի, հետո ես շատ գիտեմ, մեր շուշտրության ապավինենք, մեր զենքին ապավինենք, մենք ինչ-որ ապավեններ ենք փնտրում, բայց Տերը ասում է, որ ում որ ապավինում եք, այդ գետերը գալու են լցվեն, խեղդեն ձեզ։
Այսինքն ասորեստանին, որ ապավինում էին, ասում էին, ասորեստանով մենք այսպես լավ կլինենք, մենք լավ կզգանք եւ ուրեմն իրանք ապավինենք, ասում այդ գետերը գալու են խեղդեն ձեզ, ասում ասում ով Էմանուել, լցվելու է մինչեւ քո երկիրը ամբողջությամբ լցնելու է եւ մինչեւ կոկորտը մարդկանց, մինչեւ պարանոցը պիտի ասնի այդ ջրերը։ Ինչի ասում Էմանուել, որովհետեւ մինչեւ այդ Աստված նշան էր տվել հրեա թագավորին, նշան էր տվել Էմանուելի նշանը, որ կույսը պետք է հղանար եւ մի զավակ ծներ, որի անունը պետք է դնեին Էմանուել։ Ավելի շուտ ոչ թե պետքա դնեին, այլ նրա անունը պետք է կոչեին Էմանուել։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ այս վերջերս Մատթեոսի ավետարանը կարդալով եւ անկեղծ ասած լավ չեմ հիշում, կամ Եպիփան Կիպրացիներ կամ մեկ ուրիշ եկեղեցու համաշխարհային եկեղեցու տիեզերական եկեղեցու հայրիս մեկներ ասում է, որ շատ ուրشادիր եղեք բարերի վրա, չի ասում նրա անունը կլինի Էմանուել, ասում է կոչեն Էմանուել։ Նրա անունը Հիսուս դրեցին եւ Մատթեոս ավետարան ասում է նրա անունը Հիսուս դրեցին, որովհետեւ գրված է, որ կոչեն Էմանուել, այսինքն Աստված մեր մեջ, այսինքն նրա Աստված մեր մեջ է եւ այստեղ դուս է գալիս, որ այդ Աստվածը, որը Իսրայելի մեջ էր, Էմանուելը, եւ այդ Աստվածը, որին ներ ամբողջ երկիրը, ամբողջ տիեզերքը եւ ամբողջ երկիրը, հիմա նա այս վիճակը հասնում, որ հենց իր ժողովրդի երկրի մեջ հորդում է դրսի, ուրեմն երկրի ջրերը։ Եվ Տեր Աստվածը այդ նույն Սինա լեռան մոտ ասում էր, ամբողջ երկիրը իմն է։ Մովսեսի հետ ուխտանելուց, Իսրայելի հետ ուխտանելուց ասում էր, ամբողջ երկիրը իմն է։ Նենց չի, որ աստվածներ կան, ես ավելի մեծ աստված եմ։ Նենց չի, որ մնացած աստվածներից ավելի ճիշտ աստված եմ, ավելի հզոր աստված եմ, ամեն երկիրը իր աստվածն ունի, դուք էլ իմ աստված, ես էլ ձեր աստվածն եմ։ Այդպես չի ասում աստված։ Ասում է, ամբողջ երկիրն է իմ։ Այսինքն ես միակ աստվածն եմ եւ ոչ թե աստվածներից մեկը, ոչ թե ամենակարևոր աստվածը եւ այլն։ Այսինքն մենք Իսրայելը գիտեր, որ միակ աստվածը սա, ուրեմն իրանց աստվածն է եւ ահա այդ նշանը աստված մեր մեջ, Էմանուել, եւ ահա այդ նշանը մի կողմ թողած, որ աստված իրանց մեջ էր, աստուն մի կողմ թողած, կարճ ասած մարդիկ փնտրում էին ինչ որ փրկություններ, եւ ահա այնպես էր լինում, որ այդ ամբողջ երկիրը, որ աստուն էր պատկանում եւ աստվածում ինչ ուզեր կաներ, որ թակավորին ուզեր քիչսներ կբարձրացներ, ինչ ուզեր կաներ, այդ աստուն մի կողմ են դրել, աստուն թող ասորեստանը գամես փրկի եւ ասորեստանը գալիս է եւ խեղդում այրած։ Եվ Էմանուելի երկիրը, այդ ժողովուրդը, որը աստծուն էր, ապավինում է ուրիշ մարդկանց։ Շատ հեշտ է հրեաների մասին էսի կարդալ եւ այսպես խորհրդածել։ Հիմա նայենք մենք։ Ինչ է մեր անունը, քրիստոնյա, չէ՞։ Մենք քրիստոնյա ազգ ենք, չէ՞, առաջի քրիստոնյա ազգ ենք, այդպես չի։ Ու մենք ապավինում, եկեք անկեղծ լինենք, էլի։ Ում ասես բացի Քրիստոսից։ Ինչին ասես բացի Քրիստոսից։ Եվ սա ոչ միայն վերաբերվում է այսպես հավատու ուրացած մարդկանց, սա վերաբերվում է նաև մեզ քրիստոնյաներիս։ Եվ եթե մենք Էմանուելին ապավինենք, որ Աստված մեր մեջ է, Քրիստոսին ապավինենք, տեսեք ինչա խոստանում մեզ Տեր Աստվածը։ Ասում է՝ միմյանց հետ գործակցեցեք, ով ժողովուրդներ, ով ազմաշխարհի հզորներ, ազգեր, միմյանց հետ խորհուրդ արեք, բայց ջարդու խշու պիտի լինեք։ Երեք անգամ ակնկալեք։ Ուն կնդրեցեք, ով հերավոր երկրներ, պատրաստվեցեք, բայց ջարդու խշու պիտի լինեք։ Նորից ակնկալեմ, պատրաստվեցեք, բայց ջարդու խշու պիտի լինեք։ Այսպես ասած, լավ չհասկացողների համար երեք անգամ Աստված կրկնում է, եթե ես մարդիկ միավորվեն եւ Աստված մեր մեջ է, ջարդու խշու պիտի լինեն։ Խորհուրդ արեք, խորհրդացեք, բայց պիտի չհաստատվի, որովհետեւ Աստված մեզ հետ է։ Սա է պայմանը։ Եթե Աստված մեզ հետ է, եթե մենք Աստծուն չենք ճանապարհել ուրիշ կողմ, եթե Աստված մեր հետ է, չպետք է հաստատի սրանց խորհուրդները։ Մենք պետք չի վախենանք ոչ Թուրքիայից, ոչ Ռուսաստանից, ոչ մեկից, եթե Աստված մեր հետ է։ Եթե Աստված մեր հետ չի, մեզ մի օրում կճզմեն, այսինքն ասորեստանի նման, այս գետերը կգան կհեղեղեն։ Այսինքն մենք պիտի Աստուն ապավինենք։ Հիմա ոչ պիտի Աստուն ապավինեն այդ մարդիկ, որ իրանց քրկին են ապավինում, ռուսին կամ ֆրանսիացուն են ապավինում, սրանք ոչ պիտի ապավինեն, կամ իմ խոսքից ի՞նչ է փոխվելու։ Հիմա ես որ խոսացի, վերջացրեցի, իմ երկրի ղեկավարը պիտի սկսի Աստուն ապավինել։ Իհարկե ոչ, բայց ի՞նչ ենք անում մենք, աղոթք ենք անում, չէ՞ սրա համար։ Պողոս Առաքյալն ասում է, աղոթեցեք ձեր իշխանավորների համար, այսինքն իմ խոսքով ոչ մի բան չի փոխվի, բնականաբար, բայց մենք հավատում ենք, որ մեր աղոթքով կարող ամեն ինչ փոխվի։ Եվ եթե այս մարդիկը չփոխվեն, Եսային ասում է, գոնե Աստված Եսային ասում է, գոնե դու քո աշակերտների հետ, գոնե իմ աշակերտները թող փոխվեն։
Գոնե իմ աշակերտները թող իրան ցույց Աստծո վրա դնեն։ Շահանակությունը այսպես է ասում։ Ասում է Զորաց Տիրոջը իրան միայն Սուրբ համարեք եւ թող նա լինի ձեր երկյուղն ու ձեր զարմուրանքը։ Մարդիկ տարբեր բաներից են վախենում եւ ահա մենք ես այսօր հորդորում եմ ձեզ իշխանավորների համար աղոթքանելուց, որ Պողոս Առաքյալը հրամայում է մեզ, ուղղակի հրամայում է իշխանավորների համար աղոթքանելուց, մենք պետք է աղոթենք, ես խնդրում եմ ձեզ, աղաչում եմ, որ աղոթենք, որ Աստծո սարսափը մտնի իրանց մեջ։ Ամեն։ Մենք չենք կարա իրանց բաներ սովորացնենք, բայց ասես, երբ որ Աստծո սարսափը մտնի իրանց մեջ, իրանք սկսեն սարսափել Աստծուն, այդ սարսափը այդ երկու արդեն իրանց կսովորացնի, թե ոնց վարվել։ Մենք չգիտենք էսի ոնց է լինում։ Երբ որ մենք Աստծուն չենք վախենում, մեր ուզածնենք, չէ՞։ Հիմարանում ենք, էլի մի տեսակ։ Բայց երբ որ Աստծուն սկսենք վախենալ, Աստծո երկյուղը սկսում է մեզ սովորեցնել, թե ինչ անենք, չէ՞։ Զուշանանք վատ բաներից, սրբության հետևից դնենք, Աստծո երկյուղը իմաստության սկիզբն է։ Մենք մեր սրտի մեջ աղոթքանենք, որպեսզի մեր իշխանավորների վրա իշնի Աստծո սարսափը։ Աստծո երկյուղը, նաև մեր ժողովրդի վրա, որոնք ամբարտավանության ճանապարհներով են քայլում։ Ասում եմ, իմ խոսքերը ոչինչ չի փոխում, այստեղ մի քանի հոգի մարդ ենք, ոչ մի բան չի լինի։ Իմ այս բանը, բայց եթե մենք մի քանի հոգովս հավատանք, որ Իմանուելը Աստված մեր հետ է եւ Քրիստոսը մեր մեջ է, մեր աղոթքով շատ բան կփոխվի եւ մեր երկիրը կփոխվի։ Մենք էս հավատով պիտի աղոթքանենք։ Շատ կարեւոր է, այսինքն մեր աղոթքը։ Իրոք շատ կարեւոր է եւ ամենակարեւոր բանն է։ Եվ Եսայի մարգարեին էլ Տեր Աստված ասում է՝ «Դու հավաքվի թող այդ ժողովրդին, իրանք հուսնայ դրել Եսովստանի վրա, չգիտեմ ինչի վրա, դու քո աշակերտներով, խորհրդիներով հավաքվեք եւ ձեր հույսը դրեք իմ վրա», ասում է Տեր Աստվածը։ Սա նորից վերադառնում է այն խոսքին, էլի, եթե իմ անունով կանչված ժողովուրդը դարձի գահապաշխարի, ես կայցելեմ եւ նրանց երկիրը կբժշկեմ։ Այսինքն մենք որպես Աստծո ժողովուրդ շատ կարեւոր գործ ունենք անելու։ Մենք պետք է մեր մեջը փոխենք, մենք պետք է սրբվենք, մենք պետք է մաքրվենք, որպեսզի մեր խոսքը հասնի Աստծուն եւ որպեսզի Աստված մեր մեջ մնա, չերանա մեզանից, որպեսզի մեր Աստված մեր մեջ լինելով այս բոլոր խորհուրդները ծրվեն, որպեսզի մեր երկիրը խաղաղության մեջ լինի, որպեսզի հանդարտության մեջ լինի մեր երկիրը եւ այս խաղաղության հանդարտության մեջ մենք կարողանանք մեր Աստված պաշտությունը, այսպես ինչպես Պողոս Առաքյալն ասում, հանգիստ սրտով, այսպես ազատորեն կարողանանք Աստծուն պաշտել, որը մեր հիմնական պաշտոնն է, մեր հիմնական կոչումն է, Աստծուն պաշտել եւ Աստծուն բարձրացնել։ Ահա տեսնում ենք, որ լավ, քանի որ ժամանակը վերջացավ, ես կարող կանգնենք եւ ուղղակի մեկ վկայություն տամ եւ վերջացնեմ, քանի որ ժամանակը վերջացավ։ Ես ես վերջերս աղոթք էի անում եւ հիշեցի որոշ բաներ եւ հիշեցի մինչև քրիստոնեական կյանքը, բայց դրա վրա շատ ուշադրություն չդարձրեցի, որովհետեւ ես երբ որ ապաշխարեցի եւ մկրտվեցի, ես հավատում եմ, որ հին մարդը մեռավ, նոր մարդ ծնվեց, սա եկեղեցու դավանությունն է եւ մկրտությունով նոր մարդ է ծնվում, հիններն անցան, ամեն բան անցան։ Ես այդ մեղքերի մասին շատ չեմ մտածում, ուղղակի ընդհիշում ենք, որպեսզի միշտ հիշենք, թե ով ենք եղել եւ Աստված մեզ ինչ ողորմություն արել։ Բայց ես հիշեցի նաեւ քրիստոնյա ժամանակի մեղքերի մասին, իմ մտածմունքների մասին եւ ես տեսա, որ ահագին սովետական մտածելակերպ ունեմ ես, չնայած ամբողջ կյանքս 5 տարեկանից այնց հակասովետական եմ եղել, պապիկս էլ այնց ահավոր հակասովետական, մեզ այնց մեծացնում էր եւ ես ինքս շատ մեծ հակասովետական մարդ եմ եղել, բայց տեսա, որ օրինակ ասեմ ձեզ, սովետական մի քանի բաներ, որ այսօր մեր եկեղեցու, այսօրվա աշխարհի եկեղեցու մեջ առկա է, այսօր աշխարհի ամենամեծ եկեղեցիներից մեկը, ուղափար եկեղեցին որոշել է ժողովանի համաուղափարյան հավաքանի, սա 53-54 թվից իրանք որոշել են եւ այսպես փաստաթղթեր են նախապատրաստել, 50 տարուց 60 տարուց ավել, պատկերացնում եք, որ ամբողջ ուղափար աշխարհը հավաքվի, այսպես եկեղեցին հավաքվի, մի որոշում կայացնի, միավորվի, բոլորը մեկ եկեղեցի են, մեկ դավանությունով, մեկ վարդապետությունով եւ ահա որոշ եկեղեցիներ վեր կացան եւ ասցին, չէ, մենք Ստամբուլում չենք հավաքվելու, տեղափոխեցին հավաքի վայրը, հետո ուրիշ բաներ ասցին, այս բանը մեր դուր չի գալու, չենք հավաքվելու եւ այլն, եւ այս եկեղեցիները հիմնականում 4 եկեղեցիներն են, որ հիմա կանգնած է այս բանի առջև, այդ ամբողջ այդ համա православնի այս համաուղափառական այս հավաքը կանգնած է, ուրեմն կորուստի առջև, սա 4 եկեղեցի են, 4-ն
խորթային երկրների եկեղեցիներ, Ռուսաստաննա, Վրաստաննա, Բուլղարիանա, եթե չեմ սխալվում, Ռումինիանա չորրորդը, բայց էական չի, չորսն էլ սովետական են։ Ինչ են սրանք խոչընդոտում, այս սովետականությունը մեր մեջ է։ Ես չեմ ուզում ասեմ, ես ինչը կագեբեիշնիկային ինչ ասես, դա մեր գործը չեն, մենք փոքր մարդիկ ենք, դες բայր խոսալու, բայց ես մի բան գիտեմ, սովետը սրանց մեջ է, ինչի ոչ մի ուրիշ երկրի եկեղեցի դեմ չկանում, հենց սովետականներն են դեն կանում։ Ինչի է սովետական միության մեջ եւ սովետական երկրի մեջ հայտնի մի բան կա, բոլոր մարդիկ, բոլոր ոչ բոլոր, բայց եկեղեցիների մեծամասնությունը, հովիվները, պաստորները բռնվում են ֆինանսական բանը, կեղծարարության մեջ, այսինքն գողության մեջ սովորական բաներով, ինչի համար։ Որտեղ գողությունը սովորական բան է սովետի մեջ, այս մարդիկ դարձել են, հով են դարը, բայց այդ սովորությունը սովետական, որ կարան գանձանակից վերցնեն, կարան գողության մեջ են նամնացել։ Հա, սովետի բանը, ես իմ համար ասացի, բայց ուրիշները սկսեցի խոսալ, ես մտածում ինչ որ մարդկանց մասի, որոնք իմ կարծիքով խանգարում են եկեղեցին, կամ խանգարում են իմ անձին, կամ չգիտեմ ինչին, ես ասում եի, լավ կնե ես ինչ ըմեռնի, լավ կնե ինչ ըմեռնի, սա է սովետական մտածելակերպը, գիտեք, որտեղ Ստալինը ասում էր, Լենինն էր ասում, չգիտեմ այդ կեղտոտների ամնը արժե է անդրանից տալ, բայց ասեմ, որ իմանաք էլի, Լենինն էր ասում, հետո Ստալինն էր ասում, ես չլավական, ես պրոբլեմի, մարդը չկա, պրոբլեմներ չկա, մենք մեր պրոբլեմները որոշ սովետական ձևով ենք ուզում, մարդուն վերացնել, պրոբլեմներ վերացնել, բայց մարդուն կվերացնես ուրիշ մեկնակալու, որ ավելի մեծ պրոբլեմա ունենա քո գլխին, չէ՞, միշտ տեսնում ենք Աստծո հոգին, ասում է Աստված ուզում է բոլոր մարդիկ փրկվեն, ասա չի ուզում բոլորը մեռնեն, Աստված ուզում է բոլորը փրկվեն, հա, բայց մենք սովետական ենք, մենք քրիստոնյա լինելով անդերս, անկեղծ քրիստոնյա լինելով անդերս, մեր մտքում ասում ենք, ես ինչը թող մեռնի, որ ինձ լավը լինի, ինչը մեռնի, որ իմ եկեղեցին լավը լինի, ես սովետական ձևով եմ լուծում տալիս, միշտ Աստված ասում է դու փոխվի, դու մեռնի, ես որ երիտասարդ քրիստոնյայի մի օրեկա համլետ եղբորտուն ասացի, համարձ ստեղ էին ապրում, ստեղ եկա, ասի համլետ եղբայր, ուզում ես անեմ, են անեմ, չի լինում, բան ոնց անեմ, բան, ասես պտի մեռնես, հետո ինքը մի հատ շատ լավ քարոզ ունի, չգիտեմ այդ քարոզը պահպանվելա թե չէ, մինչև որ դուք մեռնեք, հիշում ես այդ քարոզը անունը, ես խնդրում եմ, ես բոլորի անունից եմ խնդրում, այդ քարոզը մի հատ քարոզ ես ուրից, որտեղ ավաղ կասետների մեջ էր, այդ կասետները բան կորցրել եմ, չգիտեմ, մինչև որ դուք մեռնեք, եւ մենք քրիստոնյաները, գիտեք ինչպեսի մարդիկ են, բոլոր մարդիկ գնում են դեպի մահը, չէ, բայց մենք մկրտությունով մեռել ենք արդեն, մենք մահը մեր հետևն ենք թողել, մենք արդեն այս կյանքի մեջ ենք, մենք ապրում ենք, մենք չենք մեռնելու, մենք ննջելու ենք, մենք բոլորի առջև է մահը, մեր մահը մեր հետևում ենք մենք թողել, Քրիստոս հետ ենք մեռել, արդեն մեռել ենք մենք, մեկ էլ տեսնում ենք, որ չէ, մոռանում ենք դա, վերադառնում ենք մեր մահվան վիճակներին, հա, դրա համար երբ որ տաս պատվիրանների մեջ ասում մի գողացիր, մի շնացիր, սուտ մի խոսիր, հա, մենք շատ հեշտ ենք սուտ խոսում, շատ հեշտ, ինչի համար, այդ սովետականությունն է մեր մեջ, ամեն ինչ կարանք սուտով լավ նպատակների համար, չգիտեմ ինչերի համար սուտ ենք, մենք ազատորեն սուտ ենք խոսում, եկեք խոստովան ենք էլի, որ սուտ խոսում ենք, մենք շատ հանգիստ, չէ, մեկ-մեկ սուտ ենք խոսում, մեկ էլ հետո ենք զգում, որ սուտ խոսեցինք, այնքան սովորական է մեզ համար, սա սովետական այդ հակա քրիստոնեական այս բանն է, որ մենք դա համար մենք պետք է այս բանից ազատագրվենք, ինչպես թե չէ չենք մտնի հավետյաց երկիրը, այդ Եգիպտոսից դուս եկած ժողովրդին Աստված ասեց, իմ խոսքը պետք է լսեք, իմ ուխտերը պահեք, ասին կանենք, ասեց սրբվեցեք, մաքրվեցեք, ես ձեր մեջ եմ հայտնվելու, հետո 10 պատվիրանները տվեց, հետո օրենքը տվեց, չէ՞, այդ ժողովրդին, եթե արդեն դուք իմնեք, համաձայնեք, ահա իմ խոսքերը, մարդիկ վերցրեցին, բայց ինչ արեցին, երկու հոգի մենակ մտան հավետյաց երկիրը, որտեղ այդ երկուսը միայն կարողացան Աստծո ուզածով քայլել, այդ երկուսն էին միայն, որ Աստծուց վախեցան, ոչ թե իրանց դիմացի հետ հսկա ազգերից եւ այլն, հիմա մենք սովետական ենք, մենք այսպես ասած կարծես թե հույս չունենք, բոլորս պիտի մեռնենք, որ հաջորդ սերունդը, չնայած այդ մարդիկ մեռան, բայց լավ սերունդ էին դաստիարակել, սրանք մտան հավետյաց երկիրը, մենք չգիտեմ ինչ սերունդ ենք դաստիարակել, ովա ուր են գնալու, բայց մենք եկեք սրանց չնայենք, եկեք նայենք Հեսուին, մենք էլ քաղեպին, որոնք մտան երկիրը, իրաց նման ենք, այսինքն մեր համար հույս կա էլի, եթե մենք խոստովանենք, եթե մենք այս մարդկանց ճանապարհը վերցնենք, մենք կմտնենք հավետյաց երկիրը, ուրեմն սա է, որ Եսայի մարգարեն զգուշացնում էր, ասում են Էմանուելը, այսինքն Աստված ձեր մեջ է, ձեր երկիրը Աստծունն է, եթե Աստված ձեր մեջ է, ոչինչից մի վախեցեք, եւ Պողոս առաքյալն ասում է, որ մենք աղոտ կանենք բոլոր իշխանների, թագավորների համար, որպեսզի խաղաղ ու հանգիստ կյանք վարենք
աստվածպաշտությամբ եւ անկեղծությամբ, քանի որ սա է բարին եւ ընդունելի մեր փրկիչ Աստծո արչեւ, ով կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն եւ ճշմարտությունը ճանաչելուն հասնեն։ Քանզի մեկ Աստված կա եւ մեկ միջնորդ Աստծո եւ մարդկանց միջեւ Քրիստոս Հիսուս մարդը, ով իր անձը որպես փրկագին տվեց բոլորի համար ժամանակին վկայվելու։ Ուստի կամենում եմ, որ մարդիկ ամենուրեք աղոթեն սուրբ ձեռքեր վեր բարձրացնելով առանց բարկության եւ երկմտանքի։ Նույն ձեւով կան այդ նույնպես վայելուց հագուստներով, ամոթխածությամբ եւ պարկեշտությամբ իրենց զարդարեն, ոչ թե հյուսված մազերով, ոսկով, մարգարիտներով կամ թանկագին հանդերձներով, այլ բարի գործերով, ինչպես վայելը աստվածպաշտությունը դավանող կանանց։ Թող Տերը օրհնի մեզ, որպեսզի հասկանանք, որ շատ կարևոր գործ է այս մեկ ամսը, 10-12 օր մնաց, որ ավարտվի այս մեկ ամիսը, ավելի ուրեմն շանկով երանդով հասկանանք, որ մեզնից է կախված, իրոք մեզնից է կախված այս երկրի վիճակը, որովհետև Աստված ասում է, եթե այս ժողովուրդը դարձի չգա, եթե այս ժողովուրդը ուրիշների վրա հույս ունի, գոնե իմ աշակերտները թող իրաց հույսը իմ վրա դնեն եւ ես կխափանեմ։ Մենք որպես իր աշակերտներ թողնենք մեր անցյալը, թողնենք մեր մեղավոր ընթացքը, սրբության հետևից լինենք, Քրիստոսին դնենք որպես միջնորդ, Քրիստոսին դնենք մեր սրտի կենտրոնը, մեր ուրեմն աստվածպաշտության կենտրոնը, եւ Քրիստոսը, երբ որ մեր հետ լինի, ամեն բան ուրեմն կլինի։ Թող Տերը օրհնի բոլորիս, թող ողորմի, թող փառավորվի իր սուրբ բարին, ամեն։